2019-2020 ուսումնական տարում Արցախի պետական համալսարանի կատարած աշխատանքները համալսարանի խորհուրդը գնահատել է բավարար։ Ծանրագույն փորձությունների տարի էր, ասում է Արցախի պետական համալսարանի ռեկտոր Արմեն Սարգսյանը, ներկայացնելով նախորդ ուսումնական տարում կատարված աշխատանքների հաշվետվությունը։ Կրթական մարտահրավերները պայմանավորված էին համավարակի թելադրած կանոններով, իսկ 2020 թվականի աշնանը սանձազերծված պատերազմն էր հավերժ ուսանող դարձրեց համալսարանի սարանականներից շատերին, միջոցառումը սկսվեց հարգանքի 1 րոպե լռությամբ։ Հաշվետու շրջանում իրականացվել են մասնագիտական կրթական ծրագրերի վերլուծություններ։ Արցախի մայր բուհու մասնագետները պատրաստել բակալավրիատի 38 ու մագիստրատուրայի 24 կրթական ծրագրերով 5 ֆակուլտետի և 16 ամբյոնների միջոցով, որտեղ դասավանդել է 175 հիմնական դասախոս, 2019-2020 ուսումնական տարում բակալավրիատի ուսանողների թիվը կազմել է 2080, մագիստրատուրայի ուսանողների թիվը կազմել է 359, ասպիրանտների թիվը 10 է։ 2019-2020 ուսումնական տարում համալսարանը թողարկել է 755 շրջանավարտ, ընդունել 780 ուսանողի, որից 128 նորեն զրույցամբ սահմանված կարգով օգտվել են զեղչերից։ Գիտական աշխատանքների շրջանակներում տեխնացուական ատենախոսություն է պաշտպանել համալսարանի 1 ասպիրանտ, Հայաստանի Հանրապետության ԲՈԿ-ի կողմից դոցենտի կոչում են ստացել 3 դասախոս։ Համավարակի պատճառով ուսումնական գործընթացում որոշ խմբագրումներ են կատարվել։ Սիրելով համավարակի արդյունքում ուսումնական գործընթացում իհայտ եկած բոլոր խոչընդոտները, դրանից ելնելով ընդունեցինք հեռավար ուսուցման արտակարգ պայմաններում հեռավար ուսուցման կարգը, ինչպես նաև ուրեմն կանոնակարգ։ Չեղարկել ենք ընթացիկ ստուգումները, բոլոր ստուգումները անցկացրել եզրափակիչ ձևով, ավանդականի ձևով, բայց մեզ հաջողվել է ամփոփիչ ատեստավորումները անցկացնել ավանդական եղանակով։ 4 ուսանողի համար բացառության կարգով հեռավար են կազմակերպվել նաև ամփոփիչ ատեստավորման քննությունները։ Հեռավար ուսուցումն արդյունավետ իրականացնելու նպատակով համալսարանում ներդրվել է Classroom ծրագիրը։ Շատ են նաև խնդիրները, Արմեն Սարգսյանն ընդգծում է հատկապես կրթության որակի բարձրացման, ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաների ներդրման ու և կառավարման արդյունավետ մեխանիզմների մշակման անհրաժեշտությունը։ Խնդրահարույց է համալսարանի չճանաչված լինելու հանգամանքը, բուհն այսօր համագործակցում է Հայաստանի և արտերկրի 50 բուհերի հետ, հիմնականում հայաստանյան, նշում է ռեկտորը, հավելելով, որ այս համագործակցության արդյունքում համալսարանի ուսանողներն ու դասախոսները մասնակցել են օնլայն կազմակերպման միջազգային գիտաժողովների։ Համակարգում է մնում նաև հանրակացարանի ուսանող բնակիչների հարցը։ Շենքի մի մասը հատկացվել է տեղահանված ընտանիքներին։ Խորհրդի անդամները հետաքրքրված են այն ուսանողների կեցության հարցերով, որոնք հնարավորություն չունեն մնալու հանրակացարանում։ Շուրջ 140 բնակ տեղահանված քաղաքացիներ ներկայումս բնակվում են հանրակացարանում։ Կան դժվարություններ, այդ մասին ես հայտնել եմ և նաև քննարկելու եմ խորհրդի նախագահի և կրթության նախարարի հետ։ Իհարկե, չէի ասի, թե բոլոր ուսանողները ըմբռնումով են մոտեցել այդ հարցին։ Կարողացել ենք նաև երկրորդ թևում ազատել մոտավորապես 40 սենյակ և այն կահավորել, ընդ որում այդ սենյակները տրամադրվել են այն ուսանողներին, ովքեր ընդհանրապես Ստեփանակերտում հնարավորություն չունեին այո տեղ ճարելու։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Լուսինե Ղարախանյանը հաշվետու շրջանում արդյունավետ է գնահատել բուհի աշխատանքները։ Մեկ անգամ ևս ընդգծվել է բուհու մասնագիտությունների ցանկի փոփոխման անհրաժեշտությունը։ Հիմնական շեշտը պետք է դնել բնագիտական ու տեխնիկական առարկաների վրա։ Մենք ունենք անհետացման եզրին կանգնած մի շարք մասնագիտություններ։ Բուհում ևս, եթե չեմ սխալվում, ֆիզիկայի ամբյոնում ունենք ընդգծված խնդիր սերնդափոխության և աշխարհագրության։ Եվ այս կապակցությամբ ես կարծում եմ, մենք պետք է խորհրդով մեկ անգամ առանձին հանդիպենք և իսկապես այն դարձնենք օրակարգային հարց։ Նախատեսվում է ժամանակի ընթացքում ստեղծել համալսարանին կից քոլեջ, մշակման փուլում է նաև պատերազմի հետևանքով զոհված զինծառայողների ընտանիքներին հատկացվող արտոնությունների ծրագիրը։ Անցած ուսումնականում հետևողական աշխատանքներ են իրականացվել նաև ենթակառուցվածքների զարգացման և շինարարական ու վերանորոգման աշխատանքներում։ Անահիտ Հարապետյան, Արցախ լրատվական։